Թե նման ապօրինի գործողություններ են կատարվել, կարծում եմ համապատասխան հաղորդմամբ կներկայացնեմ։ Ոչ միայն սահմանված ժամից երկար են պահել, նաև սահմանված ժամից երկար պահելուց բացի խոսքը գնում է մոտ 50-ից ավել անձանց մասին։ Նաև անհամաչափ հարկադրանք է կիրառվել, նաև խախտվել է անձեռնմխելիության իրավունքը բնակարանի, այդ խախտումների մասին հետագայում կբարձրաձայնենք։ Համոզված ենք և ընթացքում բոլորդ կհամոզվեք, որ և քրեական վարույթ նախաձեռնելը, և հարկադրանքի միջոց կիրառելը, և հանրային քրեական հետապնդում հարուցելը, ինչպես նաև մեղադրանք ներկայացնելը կրում են բացարձակ ապօրինի բնույթ և ինչպես Սամվել Կարապետյանը հայտարարել է վարույթային գործողությունների ընթացքում, աբսուրդի ժանրից է։ Ավել ոչինչ։ Բացատրեք, որ Նիկոլ Փաշինյանը ԱԱԾ-ականների գործողություններին զուգահեռ գրառումներ էր անում։ Արդյոք տեսնում եք միջամտություն քրեական այս գործընթացներին։ Ես կարող եմ միայն քննիչի գործողություններին և հսկող դատախազի գործողություններին այս պահին գնահատական տամ, իմ համոզմամբ բացարձակ ապօրինի գործողություններ են։ Խափանման միջոցի նիստը ժամը մենք չգիտենք, հերթապահ դատարանը Ավանի նստավայրն է, բայց ժամը չենք կարող ասել։ Միջնորդություն դուք էլ դեռ չեք ստացել։ Չէ, միջնորդություն չեն տվել մեզ, թղթային տարբերակ չունենք, բանավոր գիտենք, որ ներկայացնելու են։ Ձեր անունը։ Փաստաբան Ռուբեն Հակոբյան, պաշտպան Ռուբեն Հակոբյան։ Չկա, միջնորդությունը պետք է լինի, մեզ ծանոթացնեն, որ ինչ ներկայացնեն։